Սիրելի բարեկամներ, Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում է Խաչիկյանի խոհանոց հաղորդաշարը եւ այսօր մենք ունենք մի առանձնատուկ հյուր։ Գիտեք, որ այս օրերին լրացավ Հայաստանի անկախության 30-ամյակը եւ մենք ունենք Շուշիի հետ կապված երկու զգացում։ Դա առաջինը մեծ հպարտությունն է, որ 92 թվականի մայիսի 8-ին վերջնականապես Շուշին դարձավ հայկական եւ մեծ ափսոսանքը եւ ցավը բնականաբար, որովհետեւ 2020 թվականին արդեն մենք դժբախտաբար այն կորցրեցինք։ Եվ այսօր իմ հյուրն է Շուշիի վերջին, այսպես տարահանվողներից մեր Ալյոնա Սարգսյանը, որ Արցախի ամենալավ խոհարարներից մեկն է, որ հանգամանքների բերումով իհարկե սրտի մեծ ցավով հրաժեշտ է տվել Շուշին եւ Արցախին եւ այսօր գտնվում է Հայաստանում։ Եվ այսօր մենք գտնվում ենք մի հետաքրքիր վայրում, որտեղ հաճախ հյուրընկալվում են մեր վիրավոր ազատամարտիկները, ինչպես նաև այն մարդիկ, ովքեր որ ունենալով տարբեր կարգի ֆիզիկական սահմանափակումներ, հաճախ այստեղ այցելում են իրենց մարզական, սոցիալական, հոգեբանական աջակցությունը ստանալու։ Մենք գտնվում ենք Փյունիկ հաշմանդամների մարզական միությունում եւ նրանց նորաստեղծ ճաշարանում եւ նորաստեղծ հարկաբաժնում, որտեղ որ մարզիկները ինչպես մարզվում են, այնպես էլ կարողանում են ապահովել իրենց գիշերակացը եւ մենք Ալյոնայի հետ կպատրաստենք մի գեղեցիկ ուտեստ թերևս եւ որը կհյուրասիրենք այսօր այս պահին մեր նկարահանմանը հետևող մեր հերոսներին, որոնք որ դժբախտաբար վերջին պատերազմի ժամանակ հանգամանքների բերումով կորցրել են իրենց առողջության մի մասը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ համար մեծ պատիվ է հյուրընկալվել այս կենտրոնում, ինչպես նաև լինել ձեր հյուրը։ Նախ նշեմ, որ ես 92 թվականին եմ տեղափոխվել Շուշի, այսինքն հենց 2 տարեկան եմ եղել եւ իմ ամբողջ գիտակից կյանքը անցել է Շուշիում, Շուշիի հետ մեծացել եմ, Շուշիի հետ դժվարություններ եմ անցել, ինչպես նաեւ կայացել եմ հայկական Շուշիում։ Իմ կարծիքով թերևս միջև հիմա թե ինքնախապեյություն է, թե ճշմարտություն, բայց ես իմ մեջ իմ սրտում Շուշին չեմ կորցրել, միջև առ այսօր ես համարում եմ, որ Շուշին չի հանձնել, Շուշին մերն է, Շուշին հայկական է։ Այս գեղեցիկ մթերքներով մենք կպատրաստենք համեղ մի ուտեստ մեր զինվորների, մեր ազատամարտիկների, մեր հերոսների համար, ովքեր որ իրենց առողջությունը եւ իրենց կյանքի մի մասը զոհաբերեցին Արցախյան այս երկրորդ պատերազմին եւ ինչ կպատրաստենք մեր հերոսների համար։ Այսօր մենք իմպրովիզացիա ենք անելու, հավը պատրաստելու ենք սերկևիլով, շատ հայկական ուտելիք է ստացվելու, համակցելու ենք տարբեր բանջարեղենների հետ եւ ամենակարևորը լիքը սեր ենք ավելացնելու, ինչի ուտելիքը դարձնելու է շատ համեղ եւ օգտակար։ Այո։ Ինչ անենք, սկզբից թերևս մասնատենք հավը։ Այո։ Ինչպես մասնատենք։ Իդեպ ասեմ, որ Ալյոնան նաեւ ինքը դասավանդել է եւ Հայաստանի խոհարարական շրջանակներին հայտնի խոհարար է։ Ինչպես մասնատենք, հա։ Մենք ուղղակի կտրատելու ենք հավը, չենք նույնիսկ իրան չենք ոսկրահանելու, ուղղակի մասնատում ենք, որ նաեւ ոսկրային այդ զանգվածը մնա։ Փայլուն։ Ասեմ, որ մեր խնդրանքով Ալյոնան ժամանակավորապես, չնայած այդ ժամանակավորապեսը հայտնի չէ թե ինչքան ժամանակ է, շուտով կգա Ախթալա, ինքը չի եղել Ախթալայում եւ մեր կենտրոնում մենք միասին կստեղծագործենք, հա Ալյոնա։ Այո, մեծ սիրով։ Նուրի կենտրոնում Ալյոնա բազում մտքեր ունի, շատ ստեղծագործող խոհարար է, ինչի առհավաչան կլինի այս հաղորդումը եւ մեր զինվորները կհամտեսեն եւ կհամոզվեն, իսկ հեռուստադիտողը այն վարպետությունը, որով հիմա մասնատում է հավը Ալյոնան, կհասկանա, որ մենք գործում ենք շատ արհեստավար խոհարարի հետ։ Մենք կտրում ենք այսպես կոչված բաժնային, ռուսերեն կամ որում ես ավելի սովորեն կոչվում է պորցիոննի, հա, պորցիաներով, բաժնային։ Եվ դուք դասավանդում եք շատ խելացի երեխաների, չէ՞, Շուշիում։ Այո, ես դասավանդում եմ Եզնիկ Մոզյան հայ-ֆրանսիական ուսումնարանում, երեխաները տարբեր շրջաններից էին Արցախի,
եւ շատ կարեւոր էր, որ ուսումնարանը ինքը շինարարական հիմքով էր ստեղծվել, բայց բացվեց խոհարարական բաժինը, որը հնարավորություն տվեց աղջիկներին եւս ուսում ստանալ, բայց իմ խմբում միշտ կերակշռում էին տղաները, որտեղ իրենք գնահատում են ձեր գեղեցկությունը եւ հմայքը, ոչ միայն ձեր գիտելիքները, հա։ Դա կարևոր պայման է։ Մինչև հիմա էլ կապը երեխաների հետ կա, ես հիշում եմ, որ ամսի 27-ին, երբ որ սկսվել էր պատերազմը, երեխաները զանգում էին, ասում էին ոնց է գալու դասի, հանկարծ չուշանանք, ընկեր Սարգսյան, արդեն այդ խստապահանջությունը մտածում են, որ շուտ է ավարտվելու եւ ինչպես պիտի տրանսպորտ գտնեն, որ գան հասնեն դասի։ Բարեբախտաբար մենք բոլորս այդպես ենք մտածում, բայց դժբախտաբար եղավ այն ինչ որ եղավ եւ հեռուստադիտողին չենք ցանկանա այս պահին ծանրաբեռնել այդ տխուր իրադարձության հետ կապված հիշողություններով։ Ինչքան էին սովորում ձեր մոտ Ալյոնա։ 3 տարի դպրոցական ուսում էր, 2 տարի դպրոցական ուսման հետ առընթեր, իրենք ստանում են մասնագիտական ուսուցում։ Այսինքն ինքը կարծես ավագ դպրոցի։ Հա, այո, 3-րդ տարին արդեն վերջի մասնագիտական տարին էր, որ միայն մասնագիտական ուսուցում էին ստանում, համակցում էին դպրոցական ծրագիրը արհեստագործական ծրագրերի հետ։ Այո, փայլուն։ Սիրելի հեռուստատող, մեր հավը մասնատելուց հետո այն կտեղափոխենք ջերմային մշակման թավայի մեջ, տվյալ դեպքում կաթսա կլինի եւ մեր ավանդական թավաները եւ կաթսաները, որ մենք միշտ օգտագործում ենք մեր հաղորդումների ժամանակ, այս անգամ չենք օգտագործի, քանի որ Փյունիկ միությունը հոգ է տարել, որ իր խոհանոցը լինի ժամանակակից եւ այն հարմարավետ լինի այստեղ բնակվողների համար, իդեպ պետք է ասեմ, որ պատերազմի օրերին եւ դրանից հետո տևական ժամանակ Փյունիկում հյուրընկալվում էին հադրութից տեղահանված մեր հայրենակիցները եւ ես մի քանի անգամ հիշում եմ, որ այստեղ նրանք նաեւ խոհանոցում պատրաստում են իրենց համար ուտեստները եւ բավականին մեծ օգնություն է ցուցաբերել Փյունիկ միությունը, ինչպես պատերազմի ժամանակ, այնպես էլ պատերազմից հետո մեր բոլոր այն հայրենակիցներն, ովքեր որ դրա կարիքն ունեին եւ բնականաբար դրա մասին խոսենք մենք Փյունիկ միության նախագահի հետ, բայց այժմ մենք կտեղափոխենք հավը կաթսայի մեջ, թերևս իր համար որպես ջերմային ֆոն օգտագործենք զեյթունի ձետնու կարագը։ Այո, զեյթունի ձեթ եւ կարագը, որպեսզի շատ համապատասխանելու։ Փայլուն, հիմա այնուհետև միսը տապակման ընթացքում ավելացնելու ենք նաեւ սերկևիլ։ Այո, փայլուն։ Հիմա տեղափոխենք Սիրելի բարեկամներ, հիմա մենք առանձին նաև կկեղևապատենք կամ ինչպես ժողովուրդն է ասում, կկարամելիզացնենք նաև մեր սերկևիլը, որը գիտեք, որ շատ օգտակար է ոչ միայն իր սննդարար հատկությունները, այլ նաև առողջության տեսակետից եւ շատ ակիր համ կհաղորդի մեր հավը։ Հեռուստատող մինչ մեր թավայի մեջ եփում էր մեր հավը եւ սերկևիլներ պատրաստում եւ մենք ավելացրեցինք այլ բաղադրիչներ, այդ ընթացքում նաեւ Ալյոնան, ինչպես նկատում եք, շատ ճաշակով, շատ գեղեցիկ, նաեւ մասնատեց չերի պոմիդորը, չերին գիտեք, բալե նշանակում անգլերեն եւ փոքրության համար չերի են ասում, մեր գունավոր պղպեղը, կծու պղպեղը ինչպես նաև սամիթը եւ հիշում եք, երբ որ ամիսներ առաջ մեզ հյուրեր Թիֆլիսի հայտնի Z10 ռեստորանի շեֆ խոհարար Կարեն Ասատուրովը եւ ինքը ասաց, որ ես կերցրել եմ Վրաստանի 2 նախագահների, ուզում եմ ասի, որ պատրաստել եմ, բայց կերցրելը դե գիտեք ինչպես է, հիմա այս ընթացքում երբ որ խոսում էինք, ընդմիջման Ալյոնան ասում որ կկերցնի այս կծու պղպեղը, այնպես որ մենք հիմա այս կծու պղպեղը մի քիչ շատ ենք արել, որպեսզի այսպես ասած կերցնի եւ ստացվում է որ
հիմա դուք Ղարաբաղից տեղափոխվել եք այստեղ եւ կերցնում եք նաեւ մեզ, հա։ Եվ կերցնել իհարկե դե նշանակման կերակրել եւ Ալյոնան նկատում ենք, որ շատ հետաքրքիր ստեղծագործական մտքեր ունի եւ մենք պատրաստվում ենք Ախթալա մեր նուրի կենտրոնում ստեղծել խոհարական հետաքրքիր լաբորատորիա, որովհետեւ խոհարի համար ամենակարևորը թերևս ազատությունն է։ Եվ մենք պատրաստվում ենք Ալյոնայի հետ միասին այդ ազատ ստեղծագործելու դաշտը, հարթակը ստեղծել, որտեղ կարող են նաև հյուրընկալվել մեր բոլոր այն ընկեր խոհարարներ, ովքեր նույնպես կուզենան ստեղծագործել եւ ինչպես Ախթալայում, այնպես էլ Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարի շրջանակներում։ Հիմա քանի որ մենք արդեն մոտ ենք մեր ուտեստի վերջնական այսպես պատրաստմանը, մոտ 5 րոպե մնացել, 5 րոպեի ընթացքում մենք կտեղափոխենք արդեն կաթսայի մեջ այն բաղադրիչները, որ դուք տեսնում եք սեղանի վրա կտրատված տեսքով, որոնք լրացուցիչ համ եւ հոտ կտան իհարկե մեր ուտեստին։ Պես նաեւ գունային գաման կփոխեն։ Փայլուն գունային գաման հնարավորություն կտա, որպեսզի մեր զինվորները, մեր ազատամարտիկները, մեր հերոսները վայելեն տեսքով շքեղ, համով ներդաշնակ, հոտով զգլխիչ այն ուտեստը, որ կպատրաստի Ալյոնան մեր զինվորների համար։ Շատ կարևոր է, որ բացի համից նաև գունային խաղեր լինեն, գեղագիտական ճաշական, որովհետև մենք ճաշակում ենք ոչ միայն համը, ոչ միայն հոտը, նաև տեսքը, այլապես շատ կարևոր է։ Այո, այլապես շատ համեղ, շատ հոտավետ կարող է լինել մածուկներ, չէ՞։ Այո։ Եվ առանց տեսքի, այսպես ասենք խորոված լինել մածուկով, չէ՞։ Տեսքը շատ կարևոր է։ Զուգարներ մածուկով իհարկե դա այդքան հետաքրքիր չէ լինի, չնայած մենք կարող ենք խաղալ իհարկե եւ կարող եմ մի գեղեցիկով ինչ պատրաստենք, օրինակ պատրաստենք հեղուկ բորշ, օրինակ բորշից պաղպաղակ եւ մնացած հետաքրքիր բաները, որ մեր հերոստատիտողին նույնպես կհրամցնենք։ Հիմա տեղափոխենք։ Սիրելի հերոստատող, մինչ Ալյոնան կզբաղվի մեր հավի ուտեստի պատրաստման վերջնական փուլով, մենք կխոսենք մեր շատ սիրելի ազատամարտիկների, մեր քաջարի ազատամարտիկների հետ, որոնք այսօր հյուրընկալվել են Փյունիկի հյուրընկալ հարկի ներքո եւ փորձենք տեսնել ինչ են անում իրենք այսօր։ Սիրելի բարեկամներ, մենք տեղափոխվեցինք Փյունիկի հյուրընկալ հարկի ներքո մեկ այլ տաղավար եւ որտեղ մենք հյուրընկալել ենք Փյունիկ հաշմանդամների միության նախագահ Հակոբ Աբրահամյանին, բարև պարոն Աբրահամյան, եւ ինձնից ձախ նստած են մեր արցախյան ազատամարտի այսպես ներկայացուցիչներ, ովքեր որ դժբախտաբար նաեւ հաշմանդամություն են ձեռք բերել այնտեղ եւ հիմա իրանք փորձում են վերադառնալ բնականոն կյանք։ Մեր Արմանն է Ամոյան, որը վերադարձել է Յարոսլավլից իր ժամկետային զինծառայության նպատակով հայրենիքին իր պարտքը տալու համար, ընդ որում ասեմ, որ ինքը այսպես եզդի ժողովրդի հայ զավակն է եւ ինձնից Արմանից ձախ նստած է մեր Տիգրանը Մնացականյան, որ կրկին անգամ վերջին պատերազմի մասնակիցներից է եւ վիրավորում է ստացել կոնքի շրջանում, ինչպես նաեւ մեր հերոսներից Սմբատը Մարտիրոսյան, որ կրկին անգամ ժամկետային զինծառայության ժամանակ Կարապետյան, ներողություն, Սմբատը Կարապետյան, որ իր ոտքերը կորցրել է ժամկետային զինծառայության ժամանակ սրանից 9 տարի առաջ։ Մենք ուրախ ենք ձեզ հյուրընկալելու համար եւ ինչպես եք տեսնում ձեր ադապտացիան, որքան գիտեմ դուք այսօր աշխատում եք եւ ցույց եք տալի, որ այդ խնդիրները կան փարտիրոջը, դուք էլ պատրաստում եք սպորտով զբաղվել, ասինքն այս թե միայն ձեր աշխատանքային ադապտացիա է։ Ողջունում եմ ձեզ։ Սպորտի ձգտում ճիշտ ասած միջով ծառայելս չի եղել, ծառայության ընթացքում արդեն ֆիզիկապես առույգ ուժեղնելու համար հետագայում պետք է եկել զբաղվել եմ սպորտով արդեն ռազմական համալսարանում սովորելու տարիների ընթացքում ու դրանով արդեն ընթացքում ծառայության վայրս փոխելով
որպես սպա եւս ուրամասում եւս զբաղվել եմ սպորտով, բայց որպես այդպիսի սպորտով ինձ հաստատություն Այսինքն ֆիզիկական պատրաստականությամբ է զբաղվել։ Հա, ֆիզիկական պատրաստականությամբ, որպես զինվորական։ Հիմա մենք դիմենք մեր հերոսներից Սմբատին ես վաղուց գիտեմ, ի տարբերություն Արմանի եւ Տիգրանի, որոնց առաջին անգամ այստեղ հանդիպել։ Սմբատին քանիցս հանդիպել եմ Փյունիկի այս հյուրընկալ հարկի ներքո, մեկ հարկ վերև, որտեղ այս հարկաբաժինը ավելի նոր է կառուցվել եւ Սմբատը պետք է ասեմ, որ լավ դասական օրինակ է, ինչպես մարդը պետք է հաղթահարի դժվարությունները, տղամարդ հավարի եւ ինքը իր ոտքերը դժբախտաբար կորցրել է ականների վրա ժամկետային զինծառայության ժամանակ, դրանից հետո ինքը այսպես ասած չի կոտրվել, չի առանձնացել, չի մեկուսացել, այլ ինքը շարունակել է եւ այսօր շարունակում է ակտիվ կյանք վարել, ինքը աշխատում է նաեւ գիտեմ, որ Փյունիկի աջակցությամբ է ինքը աշխատանք գտել, որովհետեւ այն արտադրամասը, որտեղ որ ինքը աշխատում է, իրենց օգնում է Փյունիկը եւ իրենք էլ օգնում են աշխատանքի տեղավորելով այն մարզիկներին, ովքեր որ այս մարզական կարիերայից դուրս նաեւ պիտի բնականաբար հոգան իրենց սոցիալական կարիքները։ Ինչ պլաններ ունեք Սմբատ եւ ինչպես եք այսպես Փյունիկում ինտեգրվում համաշխարհային միջազգային այս օլիմպիական հաշմանդամային օլիմպիական շարժմանը։ Նախ բարև ձեզ, ես նույնպես շատ ուրախ եմ ինձ հյուրընկալելու համար։ Փյունիկի հետ կապը եղել է, եթե չեմ սխալվում, 2012 կամ 13 թվականից, կոնկրետ տարեթվը չեմ հիշում, ընկերներ ունեի, ովքեր նույնպես ունեցել են հաշմանդամություն եւ Փյունիկի հետ կապ են ունեցել եւ իրանց միջոցով եկա Փյունիկ եւ այդ օրվանից իմ կյանքը մի ուրիշ ձև փոխվեց, որովհետեւ միջև այդ ես չէի պատկերացնում, թե ոնց կարա հաշմանդամ ունեցող մարդը սպորտով զբաղվի, ընտանիք ունենա, մեքենա վարի։ Եվ այդ ամեն ինչը տեսնելով ես իմ մեջ ուժ գտա եւ ակտիվ եւս սկսեցի զբաղվել սպորտով։ 3-4 տարի արդեն զբաղվում եմ անվասայլակով բասկետբոլով։ Վերջերս նոր սպորտաձև եմ փորձում, դա մեծ թենիսն է, որը մեծ նպատակներ կա, որը ավելի խորացնենք այդ սպորտաձևը։ Դրանից բացի նաև զբաղվում եմ սայլակավազքով, մասնակցել եմ Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններին, ինչպես նաև Սոչի մարաթոնին։ Բնականաբար Հակոբ Աբրահամյան, ես գիտեմ, այսպես անհիշելի ժամանակներից իմ հրաշալի բարեկամներից մեկն է, մարդ, որ 1989 թվականին, երբ որ երկրաշարժը նոր էր տեղի ունեցել, ինքը գյումրեցի է ի դեպ եւ ինքը այդ երկրաշարժի հետևանքների վերացման մեջ գտավ իր տեղը եւ իր կոչումը, դա այն էր, որ միավորեց բոլոր այն մարդկանց, ովքեր որ հաշմանդամություն էին ձեռք բերել այս դեպքում սպորտի միջոցով, չնայած տարիների ընթացքում դա ոչ միայն սպորտն էր, այլ բնականաբար մեծ սոցիալական իրենք ծրագրեր իրականացրել, ինչպես աշխատաշուկայում ներգրավելու հետ կապված, տարբեր տիպի սոցիալական օգնությունների հետ կապված եւ այս վերջին 44-օրյա պատերազմի ժամանակ Փյունիկը դարձել էր այսպես Հայաստանի շտաբներից մեկը, հասարակական կազմակերպություններից, փոքրաթիվ կազմակերպություններից մեկն էր, որը որ դարձել էր շտաբ եւ մեծաթիվ մարդիկ, մեծաթիվ կամավորներ, ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից օգնում էին եւ սիրահորժար այդ աշխատանք իրենք ինչպես տարան պատերազմի ժամանակ, իհարկե նաեւ պատերազմից հետո։ Կցանկանայինք լսել ձեր կարծիքը եւ ձեր կոչը հորդորը մեր այսպես հեռուստադիտողին։ Ինչպես Խաչիկյանը նշեց, երկար ժամանակ է, որ մենք ընկերներ ենք, իրար ճանաչում ենք եւ նաեւ մի անգամ բախտ ունեցանք Խաչիկյանի հետ մասնակցել պարալիմպիկ խաղերի 2004 թվականին Աթենքի պարալիմպիկ խաղերին Խաչիկյանը ուղեկցում էր մեզ եւ ողջևորում էր մեր տղաներին իր ներկայությամբ այնտեղ։ Փյունիկը ինչ գործունեություն է արել, մի քիչ երկար պատմություն է եւ հաղորդման մեջ ես չեմ ուզում անդրադառնամ դրան, բայց մենք ամբողջ 32
տարվա այդ մեջ մենք փորձել ենք հնարավորություն ստեղծել հաշմանդամություն ունեցող երեխաների ու երիտասարդների համար, որպեսզի ինքնադրսևորվեն, լինի դա սպորտում, մշակույթում, հասարակության տարբեր մակարդակներում, փոխհարաբերություններում եւ կարծում եմ, որ մեզ շատ բան է հաջողվել։ Որոշ բաներ կա, որ չի ստացվել, բայց շատ բաներ էլ ստացվել է եւ մոտեցումը մեզ հիմնախնդրին հետագայում պարզվեց, որ ճիշտ էր եւ ունեցանք շատ վառ օրինակներ, թե ինչպես է հաշմանդամություն ձեռք բերած ընկճված անհատը ամբողջովին վերափոխվում, վերականգնվում եւ հասարակության լիարժեք անդամ դառնում։ Ինչ վերաբերում է սպորտին մենք ամենասկզբից շատ կարևորություն ենք տվել եւ համարում ենք, որ սպորտը հաշմանդամություն ունեցող մարդու համար վերականգնման լավագույն միջոցներից է եւ ոչ միայն ֆիզիկական, նաեւ հոգեբանական։ Սպորտը հնարավորություն է ստեղծում, որ դու հավատաս քո ուժերին, ճանաչես քո մարմինը, թելադրես քո մարմնին եւ օր-օրի բացահայտես քո մարմնի նոր հնարավորությունները։ Շնորհակալություն պարոն Աբրամյան, շնորհակալություն մեզ սիրելի հերոսներ։ Մենք սիրելի հերոստատող վերադառնում ենք մեր խոհանոցային մասը, որտեղ Ալյոնայի հետ արդեն կավարտենք մեր ուտեստը եւ այն կհրամցնենք ինչպես հերոստատողի դատին, այնպես էլ մեր հերոսների դատին, այն հաստատ հավատով, որ այն դուր կգա մեր հերոսներին, իսկ արդեն հերոստատողը կգնահատի եւ կարող են պատրաստել նաեւ նմանատիպ ուտեստներ իրենց տան այս հաղորդումից հետո։ Շնորհակալություն։ Սիրելի հերոստատիտող, արդեն մեր հաղորդում մոտեցավ իր տրամաբանական ավարտին, այստեղ մենք տեսնում ենք դափն է տերևը, գիտեք, դափն է պսակն էլ այդտեղից է գալիս եւ հաղթողներին դափն է պսակ էին տալիս հնում, այդ իսկ պատճառով որպես հաղթող տեսակ ինքը Ալյոնան նախընտրեց նաեւ դափն է տերևով զարդարի եւ մինչ մեր հաղորդումը նկարահանվում էր, մեզ միացավ նաեւ Մարիամ Սահակյանը, որ Աթենքի պարաօլիմպիկ խաղերի եւ մի քանի այլ պարաօլիմպիկ խաղերի մասնակից է ու նաեւ իհարկե փյունիկական, ինքը նաեւ հիմա աշխատում է մեր հայաստանյան բջջային կապի առաջատար ընկերություններից մեկում, շնորհիվ նաեւ Փյունիկի միջնորդության 15 եւ ավել տարիներ, սա ցույց է տալիս, որ իսկապես Փյունիկը մտածում է ոչ միայն իր մարզիկների մարզական հաջողությունները, նաեւ իրենց հետագա աշխատանքային գործունեության համար, ինչպես որ մենք փորձում ենք մտածել մեր Ալյոնայի աշխատանքային հետագա գործունեության մասին։ Հիմա փորձենք եւ սա իր առաջին քննությունն է։ Առաջին անգամ որ մենք հանդիպում ենք, 2 տարի առաջ ենք հանդիպել։ Ալյոնա, հիմա պետք է խնդրեի, որ դու տեղափոխես, այսինքն մեկական կտոր փորձելու համար, որպեսզի հավաստիանա մինչև մեր հերոսների մատուցելը, որպեսզի հավաստիանանք ինչպես է ստացվել եւ մեր հերոսատողին հուշենք, ասեմ, որ այն ընթացքում, երբ որ պատրաստում էր ուտեստը, մի 3 հարկ Փյունիկի հարկաբաժիններում ամբողջ հոտը տարածվել էր եւ բոլոր ովքեր գալիս են ասում են զգացում են որ այստեղ Ալյոնայի մատը խառն է, բայց ես Ալյոնա ասում է դու կեր, տեսնենք քեզ ինչ անեմ, եթե փորձում ենք։ Ահա շատ ակիր համ ունի։ Հիմա սրկել փորձենք։ Փայլում։ Սիրելի հերոսատող, իր ավարտի մոտեցավ մեր հերթական հաղորդումը, որ այն հասկացել մի հետաքրքիր անձնավորության է, լուսավոր պայծառ, եւ մեր հաղորդմանը հյուրընկալվել էին իհարկե լուսավոր պայծառ անձինք, որպեսզի մեր հերոսներն իհարկե հերոսական կարելի է համարել նաև Փյունիկի եւ Հակոբ Աբրահամյանի գործունեությունը եւ կցանկանայինք, որպեսզի արդեն գալիք անկախության տոները նշելիս մենք առիթ ունենանք
նշելու մեր հաղթական բանակի, մեր հաղթած պետության եւ հաղթած ժողովրդի համար, չնայած եւ այս անհաջողությունը մենք համարում ենք, որ պատերազմ պարտությունը անհաջողության ժամանակավոր եւ մենք մի օր միասին նաեւ Շուշիում անպայման հաղորդում կնկարահանենք եւ կլինի դա հայկական Շուշին, որտեղ կծածանվի հայկական դրոշները, հայկական երկու պետությունների Հայաստանի պետության եւ Արցախի հանրապետության եւ դրա համար ինչ անհրաժեշտ որպեսզի մեր հասարակությունի համախմբված միակամ եւ բոլորս մեկ նպատակին ուղղորդված այն է Հայաստանը տեսնել ուժեղ, Արցախը տեսնել ուժեղ, միասնական եւ մի գեղեցիկ օր մենք կվերադառնանք մեր ակունքների, մեր հաղթանակների սիմվոլ Շուշի։ Շնորհակալություն, կրկին անգամ կհանդիպենք մեկ շաբաթ անց Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում Խաչիկյանի Խոհանց հաղորդաշարի շրջանակներում։